Ողջույն քաղցած պատմեն հարթման շրջանակներում այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել էստրադային ջազային երգչուհի Սոնա Վարպետյանը։ Մնացեք մեզ հետ։ Բարև ձեզ։ Ողջույն Սոնա, քաղցած ենք։ Բայց մի պահ դուրս կգաս։ Փորձում եմ հասկանալ, ինչու ենք այս դաշտով ձեր տուն գալիս։ Ֆուտբոլ շատ եք սիրում։ Օրիգինալ է ուզում լինեի։ Հա։ Բասկետբոլ շատ եմ սիրում, Սուրեն։ Կրեատիվ չի՞ սենց։ Հա, իսկապես շատ լավ է։ Ոչ ստանդարտ ընդունելություն էլի։ Մեր նկարահանած տներից սա եզակին է, որ ֆուտբոլի դաշտի միջով տուն են գալիս։ Գնանք։ Հենց հոգնենք, կգանք ստեղ մի քիչ կխաղանք։ Խաղում եք։ Գնդակ ունեք։ Ой, չէ։ Չէ։ Կգտնենք ինչ-որ տեղից։ Լավ։ Համեցեք ներս։ Շատ լավ։ Ես լավ դարպասապահ եմ։ Ահա, ես էլ։ Այո։ Ես էլ չգիտեմ։ Քարցակով։ Ես ավելի շատ, հա, բայց ես ֆուտբոլի հետ կապ չունեմ, ես բասկետբոլի, հա, տեսնենք ով կգցի։ Խառաշա։ Վերջ, ուրեմն Ծիրան սուպերմարկետից նաև գնդակ կառնենք բասկետբոլի եւ կփորձենք։ Անպայման։ Անպայման։ Ինչ հետաքրքիր կրեատիվ բակ է։ Փորձել ենք ամեն ինչ անել, որ մի քիչ ուրախ լինի։ Իսկապես ուրախ է։ Իսկ եթե ուրախ ճաշենք եւ համեղ, կլինի հիանալի։ Ես խոստանում եմ, որ ուրախ կճաշենք։ Շատ լավ։ Սոնա, դե պատմեք, ինչու սկսեցիք երգել։ Ստացվեց։ Ստացվեց։ Շատ օրիգինալ պատասխան է։ Ստացվեց, ինչը ստացվեց։ Դե փոքրուց երաժշտության մեջ եմ, ծնողներս երաժշտասեր են եւ երաժիշտներ են։ Ահա։ Հայտնի երաժիշտներ են, թե իրականում ժամանակին եղել է հայ համերգ խումբ, որտեղ նաեւ հետո տարիներ հետո նորից այդ խումբը վերականգնվեց Շարմի օգնությամբ եւ ես լրիվ պատահաբար հայտնվեցի այդ խմբի կազմում երգիչների։ Բայց տարիներ առաջ, շատ տարիներ առաջ եղել է հայ համերգ խումբ, որտեղ որ հայրս երգել է, մայրս նվագել է, այդպես ծանոթացել են եւ ամուսնացել են։ Եվ ամուսնացել են, արդյունքում ստեղծվեց այս էակը։ Միակ թե եղբայրս։ Եվ եղբայրս։ Ահա։ Լավ, ավարտեցիք դպրոցը եւ ձեր կյանքը շարունակեցիք պրոֆեսիոնալ, հա, ուսումնական հաստատությունում, թե միանգամից բեմ բարձրացաք։ Չէ, ես իրականում 5 տարեկանից գնացել եմ դպրոց եւ երաժշտական դպրոց Սպինդիարը։ Զուգահեռ ավարտել եմ եւ դպրոցը եւ Սպինդիարը, որտեղ դիստիլետկան էի սովորում։ Այնտեղից միանգամից արդեն կոնսերվատորիա ընդունվեցի 15 տարեկանում։ Ինչալոց հիմա ես ընդունելության քննություններին եմ մասնակցում Թատերական ինստիտուտում, իհարկե կոնսերվատորիա ինչպես են ընդունում, ձայնը ստուգում են, հա, միանգամից ինչ վարժություններ եք անում։ Շատ հետաքրքիր եւ կարծում շատ հերոստատիտողների է հետաքրքիր, թե ինչպես են ընդունում։ Ասում են երկի աղջիկ ջան։ Մի հատ երկի։ Հա, երկեցի։ Նույն ես կլասիկ բաժինն էի սովորում, դասական վոկալ։ Ու հանձնում ենք եւ վոկալ քննություն եւ սոլֆեջիո թեորիա եւ Չէ, հիշում եք ընդունելության քննության ինչ երգեցիք, որ օպերայից։ Օ։ Ոй, չեմ հիշի հիմա։ Դե հիմա ենթադրենք կրկին եք ընդունվում։ Չէ, Սուրեն, դու գիտես, որ ես կլասիկա էլ չեմ երգում արդեն։ Հա, բայց կարող է, չէ, նույնիսկ ես եմ երգում։ Չէ, կլասիկա չեմ երգում։ Ես կարող եմ սկսել, դուք շարունակեք։ Հա։ O sole, o sole mio. Խնդրե։ Ես կոնես կիզվ ne bella cosa. Այո։ Բայց բարերը չէ։ Բարարի, ռարի, ռա։ Այդպես կարող է։ La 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 ne ran, sta ra da fe ran. Բարի, ռարի, ռա։ Na na ni ra ri ra։ Բարի, ռա։ Բարի, ռարի, ռա ռի ռա։ Շնորհակալություն։ Դե կլասիկա էլ չեմ կարա, ասենց փորձեցի էս։ Շնորհակալություն, դուք ընդունվեցիք եւ կարծում եմ ապագա ունեք։ Շնորհակալություն։ Շատ լավ ավարտեցիք կոնսերվատորիան։ Ավարտեցիք։ Ում արվեստանոցում եք սովորում, ով է ձեր դասախոսը։ Ելեն Վարդանովնան, ով նաեւ իդեպ Թատերական մեր դասավանդում։ Հիմա դասավանդում էր, հիմա չգիտեմ։ Լավ։ Ելեն Վարդանովնայի մոտ սովորեցի։
Եվ երևի թե 4-րդ կուրս էի, մոտավորապես 19-20 տարեկան, ընդունվեցի Օպերային թատրոն։ Լուրջ։ Այո։ Մենակատար որպես։ Որպես մենակատար Դուրգարյանի ժամանակ։ Բրավո, հիմա էլ է Դուրգարյանը։ Գիտեմ, վերադարձել։ Վերադարձեք Դուրգարյանի մոտ, որովհետև նա, ինչպես նկատում ենք, Օպերային թատրոնը բարձրացնում է վեր։ Որքան հնարավոր է եւ շատ այսպես մեծ կտրուկ քայլերով։ Ահա։ Վերջապես։ Ես շատ ուրախ եմ, որովհետև նոր ներկայացումները մեզ պակասում էին իրականում։ Ահա, իհարկե շատ ավելի հիմա վերականգնում են հին ներկայացումներ, նաև նոր պրեմիերաներն ունեն։ Նորի նկատի ունեմ սովորաբար։ Վերջին անգամ երբ եք եղել Օպերային թատրոնում եւ ինչ ներկայացում եք դիտել։ Մարդուկ ջարդուկը դիտեցիք։ Վերջին անգամ Շելկունչիկը։ Չէ, Շելկունչիկի փորձերին եմ եղել։ Իմ ընկերները նաև բալետում են պարում եւ բախտ եմ ունեցել նաև փորձերին դինել, ներկայացմանը չեմ եղել։ Բայց որպես ներկայացում դիտել եմ Սպարտակը։ Շատ լավ։ Իսկապես այո, դա երևի մեր հայ կոմպոզիտորներից ամենահետաքրքիր ստեղծագործումն է, որը դարձավ համաշխարհային։ Այո։ Իդեպ Գրիգորովիչի արդեն պաստանովկա բավականին ինքը հետաքրքիր։ Ես այսօր հետաքրքիր զրույց է ծավալվելու Օպերային արվեստի շուրջ։ Բայց մենք հաղթած ենք։ Գնանք մի բան պատրաստենք։ Չէ, նախ որոշենք Օպերային ինչ կարել է պատրաստել։ Օպերային մի հատ համով Օպերային sense կրիվետկայով, սպագետիով հետաքրքիր մի բան պատրաստել։ Շատ ճիշտ է, որ Օպերային երգչուներ առաջան են ձուկ ջարդելու process-ը, ի՞նչ է, մուլտերում կա, ֆիլմերում կա, դա ի՞նչ պատմություն է։ Տենց բան չկա։ Չէ։ Սուտա։ Բայց ձվով այնտեղ կակաոյի յուղով, կաթովը տենց ռեցեպտ կա, որ ձայնի համար լավ է, պրոստը չաղանում ես։ Հա։ Լավ, Սոնա, այնուամենայնիվ Օպերայից հեռացաք եւ էստրադա գնացիք։ Ինչու՞։ Վաստակելու խնդիր կար, թե ավելի հոգեհարազատ է, թե ավելի մեծ պահանջարկ ունի էստրադան այսօր։ Ես իրականում տենց միանգամից կտրուկ թողեցի կլասիկան։ Գերմանիայում շարունակելուց հետո վերադարձա Երևան։ Գերմանիայում երկել եք։ Եվ երկել եմ եւ սովորել եմ, այնտեղ Լոտելեման ակադեմիան եմ ավարտել Բերլեբերգ քաղաքում, Բերլինի կողք։ Հետո հրավերն ու այնտեղ կոնկուրս հաղթելուց հետո ինձ հրավիրեցին այդ ակադեմիայում սովորել։ Եվ հետո պետք է արդեն շարունակեի Շտուտգարտ եւ Բերլին, ընտրելու հնարավորություն կար։ Շտուտգարտը հիանալի վայր է։ Գիտեմ, սուրեն, որ դուք շատ եք սիրում։ Այո, ես այնտեղ եմ շատ սիրում։ Շատ մտերիմ ընկեր ունեմ, Լևոն Հակոբյանը։ Եթե մեր շատ հետաքրքիր։ Եթե այս նկարանումը դիտում են, ժամանակ եմ անցկացրել Շտուտգարտում, իհարկե դիտում են միշտ։ Լևոնը պետք է մի հատ ջերմ բարևներ ուղարկեն եւ ձեր եւ իմ ընկերներին։ Տեղին է հիշեցնել հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.am կայքը, ոչ միայն այս հաղորդումը, մեր բոլոր մյուս հաղորդումները կարող են դիտել, նաև կարող են հետևել մեզ մեր Instagram-յան էջում, մեր մոտակա այցելությունների մասին եւ ընդհանրապես մեր մասին։ Ամեն ինչ կա Telegram-ում եկան ի դեպ։ Ահա, այ այդ մեկը չգիտեի։ Պետք է գտնել ձեզ։ Գտեք, չեն սպասում, հավաքեք, կգտնեք։ Վերջ։ Եվ այսպես մենք սպագետի ենք պատրաստում իտալական, հա, որովհետև Օպերայի սկիզբը իտալյան է։ Այո։ Եթե չեմ սխալվում, թե սխալվում եմ, չէ, իտալյան է, վստահ իտալյան։ Հաուրդոքոս իտալյան է, ձեզ եմ փորձում։ Վստահաբար իտալյան է։ Դե ինչ, գնանք գնումների եւ մեր զրույցը կշարունակենք մեքենայում եւ ապա կվերադառնանք եւ ապա Ծիրան սուպերմարկետում կվերադառնանք, գնումներ կկատարենք, կվերադառնանք եւ կսկսենք պատրաստել։ Լավ։ Գնացինք։ Այո։ Հուսով կատուները նա ինչ խելոք նստած են այդտեղ ու լսում են։ Զագարայոտ պրям։ Բայց շատ են ինչ որ ու դե դա էլի ընդաբերելա ու տենց շատացել են։ Իրանցից մեկնում եկա, ինչ որ մեկը կա, որ խոշորա։ Որացա հարցնեմ, դու կամուսնացած եք, Սոնա։ Չէ։ Ինչի՞։ Շտուտգարտում մի հատ կարքին հայ տղա չէ։
կային, բայց ինչի՞ այնպես առաջ չէին առաջարկում։ Ես անկեղծ ասեմ, շատ ռոդագոլիկ եմ, շատ։ Այն որ միշտ երաշտության մեջ նոտաները գրկած ռադիկոլիտով բան, սենց գնում տանջվելով գալիս էի փորձել։ Այն որ ամուսինն ունայք, ինքը կգրկի, իմ ժամանակը միշտ չէր հերիքում։ Եվ ձեզ, եւ ձեր նոտաները։ Այո։ Լավ, բայց արդեն ժամանակն է։ Դե հիմա այնպես պիտի եթերով պիտի ասեմ, գտեք, ինձ խնդրում եմ։ Հա։ Ինչպես ամուսնու եք փնտրում, բայց որ արդ երկրում ապրի, թե՞ չէ։ Ցանկալի է, չէ։ Չէ, կարևորը ինձ հասկանա։ Պրոստը ստեղ կլինի։ Եվ նոտաները գրկի տանի, կհետ միասին, իհարկե կհասկանա։ Լավ, գնանք Ծիրան սուպերմարկետ։ Սոնա, պատրաստ եք։ Այո։ Գնանք։ Գնացինք։ Իսկ այստեղ ինչ շինություն է։ Այս ֆունդամենտը, այո, պապան է տարիներ առաջ հա արել։ Ահա, փաստորեն։ Սեփական տան հիմքա ու կիսատ է մնացել, բայց պլանավորում ենք շարունակել։ Ձեզ պետք է կրկին մեկնել Գերմանիա, մի քիչ փող վաստակեք, վերադառնաք եւ շինարարությամբ զբաղվեք։ Մեքենա վարում եք։ Այո։ Որն է ձեր մեքենան։ Աղմուկից հասկացաք, որ արդեն հա, շարժիչ չտնից գործի եք դրել, որ շոկ է, հա։ Բինգո։ Լավ։ Գնացինք։ Գնացինք։ Այո։ Սպասեք, ես ձեզ համար դուռը բացեմ։ Շնորհակալ եմ, Սուրեն։ Այդ երբ որ ձեր տղամարդը հայտնվի արդեն։ Մի սպասեք, որ նա ձեզ համար դուռը բացի։ Շնորհակալ եմ, պարտադիր, մերսի։ Խնդրեմ։ Եվ փակի։ Եվ ասա գնա։ Եվ փակի։ Փակի եւ ասի։ Սուրեն, փակի եւ արի ինձ մոտ։ Գնա ձեր տուն հետ չգաս։ Սոնա, բավականին այսպես լավ եք մեքենա վարում, երևում է, որ արդեն 39 տարի եկին է։ Ճիշտ է։ Ժամկետները լրիվ ճիշտ ասեցիր, Սուրեն։ Այո։ Վարելու առումով չգիտեմ։ 18 տարեկանից 39 տարի, այո, ճիշտ է, լավ հաշվել գիտեմ։ Խնդիր, մերսի։ Խնդրեմ, խնդրեմ։ Կնոջ տարիքը չես կարող չթաքցնել։ Լավ, իսկ շատ եք սիրում մեքենայով այս կամ այն կողմ գնալ, թե միայն գործնական։ Իրականում միայն գործնական, որովհետև ամբողջ օրը վազքի մեջ եմ, տարբեր փորձեր, համերգներ եւ այլն։ Իսկ ժամադրության չեք գնում մեքենայով։ Չի ստացվում։ Մենակ ժամադրեք հիմա, որ ժամադրություն ասենք, հայ տղայի ժամադրեք եւ գնացեք մեքենայով նրա ետևից։ Շատ բան փոխվել է չէ աշխարհում հիմա։ Այո։ Դե պիտի փորձել այ այդ տղան, որ հայտնվի։ Կժամադրեմ։ Կարող եմ ինձ թույլ տալ տեսնել ինչ է այստեղ։ Ա, երկերի բարեր։ Սելի հեռուստադիտող, այն որ կարծում եք, որ ակումբներում եւ ռեստորաններում երկչույները այսպես երկում են, իրանց դիմաց դրված է պուլտ։ Պուլտի վրա դրված է այսպիսի, հա, տեքստեր են դրված եւ երկչույները երկում են։ Որ երկեք ցանկանում։ Այո, երկ բացեց իր Ամերխանյանի ուրեք տղաների տեքստն է բացել հիմա։ Գնանք միասին։ Գնացինք։ Ես չգիտեմ այս երգը, բայց կարող եմ երգել։ Ռոբերտ Ամերխանյան, ուրեք տղաներ։ Սկսեք։ Կյանքում կա։ Կյանքում կարևոլուս։ Ահա։ Եվ սեր ու ծաղի, բայց նաև կա հուշ, մահու փոթորիկ։ Բայց պիտի հուշես ինձ։ Սրտում մեր գարուն է միշտ։ Սրտում մեր գարուն է միշտ։ Եվ սեր ու։ Ու։ Իմաստ։ Ինչ։ Իմաստ։ Ճիշտ։ Այո։ Բայց ես դեռ վար չի հիշում։ Բայց կա նաև վիշտ։ Հետո։ Որովհետև կան կանայք։ Ահա, լավ, փոխեցի իր տեքստը։ Չէ, բոլորովին։ Դե լավ։ Մենք զանգարեմ Ռոբերտ Ամերխանյանին, հաստատի խոսքերը։ Լավ։ Ինչի վրա կանգառանք, հա։ Ուրեմն Սոնա։ Հարցման այս հատվածում մենք միշտ հետևյալ հարցն ենք հնչեցնում։ Ինչը կարելի է փոխել մեր երկրում, որ մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների կյանքը մի քիչ ավելի փոխվի դեպի լավը։ Ինչ կառաջարկեք օրինակ մեր իշխանություններին, ինչ անեն, ինչ կարող են անել։ Օ, իրականում երևի թե ամեն ինչ սկսվում է կրթական համակարգից։ Այո, համաձայն եմ ձեզ հետ։
կրթական համակարգի շուրջ պետք է մի հատ լավ մտածել, ճիշտ ստրուկտուրա գծել, որովհետև ամեն ինչ կախված է երեխաներից, ովքեր որ կրթվում, մեծանում, դաստիարակվում են եւ հետագայում արդեն ստանձնում են տարբեր պատասխանատու օղակներ, այո, որի արդյունքում եւ իրենց գործի մեջ կամ թերանում, կամ ոչ, կամ գողանում, կամ թերանում, կամ խախտում։ Իսկ եթե ժամանակին ճիշտ կրթված լինեին, այո, եւ նաեւ դա գրագետ լինեին, նրանց կոգներ նաեւ ընտանեկան ճիշտ դասերակցությունը, հետագայում ամեն բան կլիներ ավելի լավ։ Ես դες այդ լյովին համաձայն եմ, այնպես որ այս լավատեսական նոտայի վրա գնանք Ծիրան սուպերմարկետ, գնումներ կատարենք, գնդակ են գնելու, հիշում եք, անպայման, եւ վերադառնանք ձեր տուն, լցոնած գնդակ ենք ուտելու այսօր։ Չէ, բոլորովին ես պիտի փորձեմ ձեր ունակությունները բասկետբոլում։ Хорошо, կամ դուրը բացեմ, սպասեք, լուրջ, իհարկե, սովորեցրեք ձեր տղամարդկանց, այ դա էլ է դասիարակությունը։ Չէ, ասուրեն, ամեն օր խնդրում եմ ինձ եկեք հյուր, եւ բայ Եվ նա պիտի ասի, խնդրեմ սիրելիս, համեցեք։ Շնորհակալ եմ սիրելիս, ապրես։ Գնացինք։ Սոնա։ Հա, Սուրեն ջան։ Գնան գնումների։ Այո։ Ցուցակ ունեք։ Ձեր տանը բավականին մոտ է գտնվում Ծիրան սուպերմարկետը։ Հաճախ եմ գալիս այստեղ։ Այո, որովհետև մատչելի է որակով։ Եվ մոտիկ։ Եվ մոտիկ։ Դա իհարկե շատ կարևոր չէ, բայց այնուամենայնիվ։ Մենք կարծում եմ վերցնենք սա։ Հա։ Բայց գնդակի համար էս մեծը պետք չի։ Գնդակ։ Այ մոռացել էի Սուրեն։ Գնացինք։ Գնացինք։ Ահա։ Սոնա, ինչս ենք սկսում։ Գնդակից ենք սկսում։ Չէ, ես գնդակը գնամ ինքս կընտրեմ, կառնեմ։ Так։ Բանջարեղենի բաժնից։ Բանջարեղենի բաժնից, այո։ Սոնա, խոսում եք մոտ գտնվելու մասին Ծիրան սուպերմարկետի։ Արտերկրից նույնիսկ կարելի է գնումներ on-line կատարել, այցելելով ծիրան.am կայքը։ Շատ արագ կարաք են։ Այ Շտուտգարտում Գերմանիայում ընկերներ ունեք, ասեք, որ ձեզ մեկ-մեկ ուրախացնեն, on-line գնումներ կատարեն եւ շատ արագ կարաք են ձեր տուն։ Ահա, ինչ եմ ասում։ Ճիշտ ասած, ես ուղղություն տալ ընկերներիս։ Ես էլ։ Բայց մեկ-մեկ հաճելի անակնկալներ կարելի է անել, չէ՞։ Դե դա անակնկալը հաճելի է։ Ինչ է մեզ հարկավոր։ Մեզ պետք է բազիլիկ։ Խնդրեմ։ Ձեզ կօգնեն։ Ուրիշ ինչ է մեզ հարկավոր։ Այս բաժնից դա։ Ընդամենը։ Եվ մեկ էլ, եւ մեկ էլ։ Ինչ ենք այսօր ըմպելու միասին։ Ինչ են կանելու։ Հմպելու։ Գինի։ Հմպելու։ Գինի երևի, չէ։ Գինի։ Սպիտակ գինի։ Կարծում եմ, այո, սպիտակ գինի կվերցնենք։ Քանի որ մենք այս պահին մեր հարթման շրջանակներում գործընկեր չունենք գինեգործ, ես գնամ գինի ընտրեմ։ Դուք ընտրեք գինի։ Իսկ դուք դեպի ուր եք գնում։ Մենք գնալու ենք ծովամթերքի բաժին։ Շատ լավ, կհանդիպենք այնտեղ։ Ես գինին վերցնեմ, գամ այդ բաժին, լավ։ Գնացի։ Սոնա, գտակ այն ամեն ինչ հարկավոր է ձեզ։ Այո, մի բան էլ ավել։ Շատ լավ, դե խնդրեմ, հիմա հասկանանք որքան ենք վճարել, իսկ կուտակային քարտ ունեք Ծիրան սուպերմարկետ։ Նվիրում ենք ձեզ կուտակային քարտ, այնտեղ արդեն կուտակված դրամ կա եւ հիշեցնեմ, որ մինչեւ 20000 դրամ գնումների դեպքում 1% է կուտակվում, 20-ից 30000 դրամի դեպքում 2 եւ 30-ից եւ ավելին 3%։ Եվ այսպես 16134 դրամ, եւ Սոնա, ես առաջարկում եմ վճարել։ Վճարեմ ես։ Ինչու՞։ Որ ինձ հյուր կանչեք ձեր տուն, արդեն դուք մնացած հարցերը։ Սովորաբար Հայաստանում այսպիսի մշակույթ կա, տղամարդիկ վճարում են կանանց համար։ Դա հրաշալի մշակույթ է իհարկե, բայց իմ հյուրն է, այնպես որ ճիշտ գրում եղել եք, տեսել եք, որ ամուսիններով նստած։ Իմ եսքի շոթ, չէ՞։ Ամուսիններով նստած, ամուսինը իր փոխարենը վճարում եւ մեկ երեխայի, ինը մյուս երեխայի երի։ Անտանելի է։
գիտեմ, համաձայն եմ։ Հիմա ես վճարեմ։ Չէ, հիմա իմ հյուրն եք, ես վճարեմ, այ որ մենք սրճարանում հանդիպենք, վստահեմ։ Գոնե գնդակի համար ես վճարեմ։ Դե լավ, սուր է, գնդակը չէ։ Ասում եք, ի՞նչ գեղեցիկ տոպրակներ նվիրեցին մեզ։ Հրաշալի է։ Շնորհակալություն։ Գուտակեք։ Ես մոռացել եի։ Մերսի։ Սոնա։ Այո, սուրեն։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը և իհարկե համեմունքները։ Իսկ եթե գեղեցիկ փաթեթավորված են, մաքուր և տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում ձավարեղենի և համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին։ Այստեղ մենք պաքսիմատ ենք բերել, սայն հին հացից չի պատրաստվում, այլ թարմ հացից է պատրաստվում, ինչը խոսում է որակի մասին։ Սոնա, արդեն 20 տարի հայկական շուկայում է շատ համեղ, արագ պատրաստվող և շատ որակով։ Կարգախոսը հիշում եք Մարանիկի։ Համի։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Կեցեք, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Սոնա։ Այո։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբ համ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան սլաբադա մայոնեզով կլինի նուրբ և համեղ։ Սլաբադա բուսարեղերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով է, խորհուրդ եմ տալիս միշտ օգտագործել Սլաբադա ապրանքանիշը։ Ես իրականում միշտ օգտագործում եմ, այնպես որ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ օգտագործել, սիրով նվիրում ենք։ Մերսի։ Սոնա։ Հա, Սուրճան։ Երեք անգամ դուք եք գցում, երեք անգամ ես, բայց ինչ որ մի բանի վրա հենց այնպես։ Դու ասա։ Չէ։ Կադրից դուրս կաս, խնդրեմ։ Հոպա, մեկ, վայ, ես հատուկ չեմ անում, ուղակի չի ստացում, խնդրեմ ձեր հետ։ Ես ուղակի մենակ ստեղից եմ կարող անում էլ իսօր։ Կարողա գաղտնիկ կա։ Արդեն եթե մի անգամ չգցեմ վերջ, չէ պատվեցի։ Դե հա։ Պարտվեց իշնուակաց։ Ես մերսի։ Երորդ նեկցեք։ Նավսյակի չէ։ Ուհու։ Ուչ ընգնի։ Չնկավ։ Հիմացիս տան, որ կարող եմ։ Ահ, մալադյաց։ Չեմ կարող եմ։ Լավ, գնացինք, ես կարծացը։ Ես երբեք չեմ կարող թույլ տալ կնոջը ինչ-որ մի բանում ցույց տալ իմ առավելությունը, նույնիսկ ուժի մեջ։ Gentleman. Այդպես եմ դասյարակված։ Թե գնացինք դեպի խոհանոց։ Գնացինք։ Նախապատրաստվեցիք, չէ՞ կարծեմ։ Այո, ինչ որ պետք էր կարգավորեցի, դրեցի։ Գնացինք։ Ահա։ Խացած եք։ Ես էլ եմ արդեն սոված։ Հարցս, խացած եք։ Դե։ Գնացինք։ Արագ։ Так, ինչ ենք անում, կրևետկաները տեղափոխում ենք։ Արդեն երածված ջրի մեջ խաշում են։ Թեթև խաշում են դրան, Սուրեն։ Ահա։ Դա կսսկով։ Սոնա, ընդհանրապես լավ է դիապետում խոանցին։ Ես դա։ Ես հարկավոր է դրա համար, հա, Լևանում թե։ Չէ, սովորեցի։ Լավ, չէ։ Հետո կանեք դա, լավ։ Հրաշո։ Դե սիրում եմ խոհանոց անկեղծ։ Գիտեք, որ տղամարդը երբ որ քաղցած է, շատ ագրեսիվ է, աչքերը դիմաց սևանում է, այնպես երկար նայեցի ինձ, խնդրում եմ Սուրեն ջան, մի ագրեսիվացի, մենք էս արագ-արագ, այնպես երկար կարող եք ասել ինչ ենք անում։ Մեզ պետք է, մեզ հարկավոր է, մեզ հարկավոր է համբերություն, ձեթ, այո, մի փոքր ձեթ։ Հետո մի փոքր կարակ, այո,
հոնա։ Ահա։ Ընթացքում նկարագրեք, ինչպիսի տղամարդ եք պատկերացնում ձեր կողքը։ Գիտեք, չէ՞, մեր հավաքումների շրջանակներում բազում զույգեր են ձևավորվել եւ մինչեւ հիմա ոչ ոք չի բաժանվել։ Ընտիր։ Մեր շնորհիվ ձևավորված զույգերի։ Չգիտեմ, դա լավ է թե վատ է, բայց այդպես է։ Լավ է, իհարկե լավ։ Պատկերացնում, խելացի։ Խելացի։ Ահա։ Ինչպես եք նրա հետաքրքիր ուղերի պարունակությունը ստուգելու, որ խելացի է Ավյուսակի միջոցով։ Դա չէ, նմանատիպ հարցեր չեմ կարող ասել։ Մենզել է Ավյուսակի շնորհիվ։ Կարծում եմ մարդու հետ շփվելուց հասկանում ես ինքը խելացի է, թե չէ։ Թե ասելու եք, օրինակ, մեծ փիլիսոփա Կանտը ով է, ինչ է գրել։ Չէ, նման հարցեր չեմ տա։ Չէ։ Չէ, նման հարցեր չեմ տա, պարզապես կարծում եմ, որ նոտաները չգիտի։ Խնդիր չի, ես կսովորեմ։ Լուրջ, հա։ Ինչ ենք անում։ Սխտորն։ Հիմա սխտորն ենք մաքրում, որովհետև պետքա։ Մի բան եմ փորձում հասկանալ, ինչու եք մեկ ձեռքին ձեռնոց հագել։ Որովհետև հիմնականում ես ձեռքով եմ ամեն ինչ վերցնում։ Սնունդին առնչվում եմ սրանով, սա հիմնական դանակա։ Ուզում եմ մի փոքր խոսեք ձեր երաշտական նախասիրությունների մասին, որ ձմերուկ եք սիրում, այստեղ երևում է։ Բայց ինչ երաշտություն եւ ինչ երաշտներ եք սիրում, չգիտեմ։ Ո՞վ է ձեզ ոգեշնչում։ Ով է ոգեշնչում։ Տարբեր տեսակի երաշտություն եմ լսում, տարբեր ոճի երաշտություն։ Դասականներից նո կամ պայքար։ Բայց գործ եք բացել։ Այդպես հարցերը տալիս է, շեղվում եմ։ Դասական երաժիշտներից սիրում եմ շատ Պուչինի։ Ահա։ Վերդի։ Կոմպոզիտորներից։ Նո, Պուչինի օպերաների հանդեպ առանձնահատուկ թուլություն ունեմ, շատ եմ սիրում։ Ահա։ Բախ, Ռախմանինով։ Ահա։ Ռիմսկի-Կորսակով, այնց շատ կոմպոզիտորներ կան իրականում, որ շատ սիրում եմ։ Բայց ի՞նչ է կարծում, օրինակ, հա, անադառնանք Մոցարտին եւ Սալերին։ Ահա։ Սալերին ընդհանրապես հետաքրքիր կոմպոզիտոր էր, թե։ Դե ըստ աղբյուրների ասվում էր, որ Սալերին շատ անգամ վերցրել է հենց Մոցարտի ստեղծագործությունները։ Լագիատով է զբաղվել։ Ասում են։ Բայց ես կարծում եմ, որ Սալերին դե կոնկուրենցիա հանճարի գործ էր, հանճարեղ չարագործ։ Դե ճիշտ եք կարծում։ Կարծում եմ իրականում կոնկուրենցիա է բոլոր ժամանակներում եղել։ Օգնեմ ձեզ։ Ուհու։ Բառած չի, այ պես է։ Ես էլ ասում եմ, ինչ է տեղի ունենում։ Ահա։ Շանակեք, իսկ երբ որ որոշեցիք գնալ էստրադա, էստրադային ոճումով է ձեզ համար հետաքրքիր։ Էստրադային չի ասի, բայց ավելի ջազ բլյուզ երաժիշտների հետ կապված։ Յուրատուկ սերունեմ, Էտա Ջեյմս։ Էտա Ջեյմս։ Արետա Ֆրենկլի։ Ահա։ Ֆրենկ Սինատրա։ Ֆրենկ Սինատրա, իհարկե։ Ահա։ Սիրում եմ շատ։ Մի հատ հետաքրքիր խումբ կա, չգիտեմ լսել եք թե չէ, Սնարկի Փափի։ Չէ, չեմ լսել։ Շատ ինստրումենտալ են նվագում, հետաքրքիր ժամանակակից երաժշտությունը ջազի հետ միքսած։ Ինձ դուր է գալիս, իրանց հաճախակի եմ լսում։ Իսկ ո՞րն է ձեր ամենաշատ դիտված երգը, որը որ հաջողություն է ունեցել համացանցում, այո։ Գոր Հակոբյանի ստեղծագործություններից Փնջերով կոչվում է։ Նախանցյալ տարի ենք նկարել տեսալովակը եւ երգի հեղինակը ինքն է։ Թեթև ուրախ երգ։ Իսկ հիմա պա ակտիվ գործընթացում ծավալում եք, երեկոյան ակումբներում, ռեստորաններում երգում եք կամ ինչ որտեղ համերգներ, չգիտեմ։ Այո, բայց դա, հա, կարծում եմ գովաստ կդիտվի որպես, բայց այո, երգում եմ։ Այդ ակտիվ շոուների եմ մասնակցում։ Դավիթը աշխատում է պայմաններում։ Նաև Դավիթ ջան, մի մտածի, մենք հեսա քեզ կերակրենք։ 44 է։ Բենդի մասն եք խոսում, խնդրեմ։ Բենդով եմ ելույթ ունենում, իմ առանձին բենդով։ Եվ այդպես։ Ամեն դեպքում ակտիվ եմ ամեն օր, ամեն երեկո տարբեր տեղեր կարելի է։ Շատ արեք։ Սիրում ես։ Շատ։
Իսկ դուք շատ ընդհանրապես չեմ սիրում կծուսերը։ Չէ, ուրեմն բա ո՞նց է կուտելու։ Սա շատ կստացվեց, չիլի է, չէ՞։ Չիլի է, հա։ Բայց կարծում եմ ինքը այդ աստիճան կծու չի լինի, որովհետև այնտեղ լիքը բան ենք ավելացնել։ Տոմատի մածուկ այստեղ ավելացնել եք, թե ոչ։ Ոչ հիմա, բայց ավելացնելու եմ։ Իսկ արդ ոչ հիմա, բայց ավելացնել եմ։ Պարտադիր։ Ամեն ինչ իր ժամանակն ունի, Սուրեն ջան։ Վստահաբար ամեն ինչ իր ժամանակն ունի։ Так, մենք հիմա սա պետք է գալու, այնպես որ դեմ չես, չէ՞, որ միան լվանամ։ Լավ, ընդմիջենք, լվացեք եւ շարունակենք, լավ։ Հա, բայց ես որ թողեցի ռեսակը վառվի, գոնե խնդրի ասա Սուր ջան։ Սուր, ես մտածում եի, որ չխնդրեմ, այն դու կհաստատ։ Չվառվի։ Կխառնես։ Բայց ինչի՞ կարա չխառնվի, վառենք, խայտառակ անենք ամբողջ հանրապետությունով եւ շուրքով։ Չենք անի։ Ինչի՞։ Բարոֆետև դու չես թողնի որ վառվես։ Իհարկե չես թողնի, բայց հաղթումը հետաքրի լինելու համար, այնպես սկանդալային լինելու համար կարելի է նաև այդպես անել։ Այս տեսնում եք ինչ բարի եմ ես։ Ընտիր։ Ճիշտ եմ անում։ Հա։ Լուր։ Իդեալական, հա, բայց այս արդեն ոչ։ Ինչ նկարագրում, ինչ տղամարդ ես փնտրում։ Դա հերոստատը, գիտես քանի օքի ամուսնացել ու լավ ընտանիք կազմել։ Ինչ նկարագրեմ, ի՞նչ ասեմ։ Ասա, բոյով, բուսաթով, որին շատ սիրի, մեկ-մեկ ծեցի, ծեցելով արտահայտիսները։ Ծեցելը պետք չի, բայց սիրելը բնականաբար պարտադիր է։ Ինչ կանեք, ասում են, որ ինձ չի խփում, բան, ուրեմն չի սիրում, չի խանդում, բան։ Դե դի տարօրինակ կանայք են, ես չեմ նման բռնություններին դեմ եմ։ Լավ, խանդոտ, խանդող, խանդոտ ամուսին ունենա։ Խանդող չէ, մերու։ Մերու։ Հա։ Լավ, այդ գործողությունները ես անում չենք նկարում, ի՞նչ ես անում։ Էս պիտի նկարենք, չէ՞։ Քամում ես։ Քամում եմ։ Էս եղավ, շուտ արա, բեր։ Դե բա ասում եմ, որ շուտ արա։ Ախր պետք է իմա սառը ջրի մեջ տեղա։ Բեր։ Ոստվոցի մեզ ինչ ու կոտորվում։ Ես սենց պայմաններում չեմ կարող աշխատել։ Ծոնա։ Սուրենկո։ Այն։ Լավ չէ քամը, տեսա, ջուրը։ Ահա։ Սյո, ոնդի քամել եմ, էլ մի։ Ձեր երոստատի տղները այսպիսի բաները պետք անել։ Օպրի Սուրեն, ինձ շատ է օգնում, Սուր մի օրը սրանք էլ տեղափոխենք։ Այդ երեք հատը պահել էր, որ չուտենք։ Ինչ ենք անում հաջորդ օրվանից։ Հիմա մենք արա փրկեցի, փրկեցի, փրկեցի։ Այո։ Մենք հիմա շուտ ջուր ենք լցնում սրա մեջ, տեղափոխում ենք էլի ջերոցի վրա։ Սպագետին դնենք խաշվի, մինչև դա այտենց մի թեթև տապակվի։ Ահա։ Ապրես։ Ինչ ապրեմ։ Հիմա անջատենք, որ ես մի հատ էս կողքերը մաքրեմ, սպագետին տեղափոխենք մեջ։ Ինչ անջատենք։ Տեսա խցիկը։ Չէ։ Անջատեցի։ Մերսի։ Ինչ էիր անելու դու առանց մեզ։ Ոչ մի բան։ Չէ։ Ներողություն, ես։ Հիմա սա խառնեմ, թե թողեմ վառվի։ Չէ, իրան մի քիչ խառնի, բայց իրականում սյո, թող մնա։ Ոնց թող մնա, որ մնա կվառվի։ Լավ, երկերը ցենց չես երկը։ Սոնա։ Հա ջան։ Շառնակենք։ Ուհ։ Պատրաստ է, չէ՞ դա արդեն։ Ջան, հա։ Հիմա մենք ավելացնում ենք պոմիդորները։ Ուհ։ Շատ արագ։ Ուրեմն կալել հյուրասիրել։ Շատ։ Շատ եմ սիրում։ Ովքեր են ձեր ընկերները, ովքեր են հաճախ լինում այս հիանալի բակում։ Այս բակում հիանալի հիմնականում Վարդանը Սարգսյան, իմ շատ լավ ընկերը։ Վարդանը Հայաստանում երբ է լինում, որ։ Այ երբ որ լինում է, գալիս է, հիմա հուսանք շուտով նաև ժամանակ կունենա եւ միասին կհավաքվենք ընկերներով։ Ոտամսի տպածն է, որ բոլոր երկրների քաղաքացիությունը արդեն ունի Վարդանը։ Վարդանը։ Այո, կա տենց բան։ Վարդանը, Դեվիդ Ռեյը, Արման, տենց շատ հետաքրքիր հավես ընկերներ ունեմ։ Եվ երաժիշտներ, եւ ոչ երաժիշտներ, արխիտեկտոր ընկերներ ունեմ, որոնց հետ շատ եմ շփվում։ Ահա, այդպես։ Հիմա ինչ ենք անում, սա կարծում եմ հերիքա, մենք կավելացնենք աղ եւ պղպեղ։ Վերջապես, այո։ Հասանք դրան, մենք օգտագործում ենք մարանիկի պղպեղը։ Միայն։ Միայն։ Կարմիր։ Ես սա ես երբ որ ազատ ժամանակ եք ունենում եւ երեկոյան աշխատանքի չեք։ Ինչով եք զբաղվում, ինչ եք անում։
Ազատ ժամանակ հիմնականում տանն եմ սիրում անցկացնել, որովհետև կարոտում եմ իրոք տունը, շատ քիչ եմ լինում։ Հայրիկիս հետ, այդպես։ Եթե ժամանակ է լինում մեկ-մեկ կինո, եթե լինում է ժամանակ։ Եվ ինչ ֆիլմեր եք դիտում։ Հիմա ավելի թեթև հումորային, բայց մի ընթացք պատմական ֆիլմեր էի սկսել դիտել, հետաքրքիր էր շատ։ Սոնա, ջուրը երում է, ես գում եմ։ Սուրեն, ինչ էի անելու, եթե չլինեիր դու։ Ահ, իսկ մենք ինչ էինք անելու Դավիթի հետ, եթե չլիներ կինն ու գինին։ Սա այսպես։ Չփիքսեցիք ինչ ասեցինք, բայց ոչինչ։ Որտեղից է դա գիտի։ Շնորհակալություն, որ ես թափել եմ։ Ահա։ Ահա։ Հիմա։ Իսկ ձեզ որոց է ֆիլմում երբևիցե կամ սերիալներում առաջարկել են նկարահանել։ Փոքրիկ էպիզոդիկ, այդպես զուտ երաժշտական, այսինքն երգել։ Հա, որ ֆիլմում եք երգել։ Տարիներ առաջ պատվից առավել ֆիլմներ։ Խնդրեմ, ինչ եք անում։ Հիմա մենք սա մանրացնում ենք։ Հիմա պախնենք Դավիթի հետ։ Հա, կարելի է, ես էլ։ Ինչո՞ւ սխալ սարք է։ Չէ։ Չէ։ Սպասի, սուրեն։ Ես սրանով դիտեմ։ Ահա, լավ։ Որ թե սարքն է սխալ, ես սխալ արեցի, պետք է կտրեի մեջտեղից նոր։ Այո։ Կանայք հաճախ սխալ։ Բայց ես ընդունում եմ մի սխալները, չէ՞։ Նա ով ընդունում է եւ ասում է, դե մենք դրամատիկ միանգամից ներում ենք, բայց նրանք ովքեր վառում են սա, երբեք չեն կարող ներել։ Դու դրան կնայես, մինչեւ ես կվերադառնամ։ Լավ, էլ ինչ ունենք անելու։ Հիմա սա ենք ավելացնում, Սուրեն։ Այստեղ։ Ահա։ Խնդրեմ, ավելացրեք։ Եվ սա թուլացնում ենք, որովհետև հեսա բաժար կընկնենք։ Так. Ահա։ Ավելացնում ենք վրան։ Ահա։ Էլի խառնում։ Բայց հետաքրքիր տարբերակեր, այս տարբերակով ես չէի պատրաստել։ Ես շատ տարբերակներ գիտեմ։ Ահա։ Բայց տոմատի մածուկ ինչի է հարկավոր, եթե այս ամենը այսպես դասավորվեց։ Բա։ Բաղադրատոմսը որտեղից է բերել, թե սա իմպրովիզացիա է։ Չէ, բաղադրատոմս կա, բայց ես մի փոքր շեղվել եմ բաղադրատոմսից։ Ահա։ Բաղադրատոմսի մեջ չկա լոլիկը, այդպես։ Այո, բլենդեր։ Բլենդեր էլ, այո։ Ես իրան բլենդերում եմ, որովհետև քիրը ում հետ կցանկանայիք դու հետ գրել։ Ալիշիկիս։ Հա, ինչու՞։ Մեկ էլ հետաքրքիր է, բայց Snoop Dogg-ի հետ շատ կուզեի։ Անկեղծ շատ։ Ռեպի ոճում, հա՞, ստեղծագործել։ Չէ, ես ռեպային հատվածը չերկեի։ Ինքը դե պարզ։ Ինքը երկեր, հա։ Իսկ գնացիք վերջես 50 Cent-ներ Երևանում համար։ Ես Երևանում չէի։ Երևանում չէի։ Ես այդ ժամանակ ֆեստիվալի էի։ Ահա, որտե՞ղ։ Կիրգիզիա։ Եթե որտեղ է գրավեցիք, թե տեղը։ Չէ, մրցույթ չէր, Հայաստանն էի ներկայացնում, սա ոնց որ կուլտուրն է ստալիցա SNG-ի տարածաշրջանում, եւ բոլոր SNG-ի երկրներից ներկայացուցիչներ էին, ովքեր որ ելույթ ունեցան հենց հավաքական այդ օրկեստրի հետ, սիմֆոնիկ օրկեստրի հետ, եւ նախագահի ներկայությամբ ստադիոնում հետաքրքիր համերգ տեղի ունեցավ։ Այդպես։ Ասում են հետաքրքիր տեղ այնտեղ, բայց շատ արգելքներ կա, հա՞, ճիշտ է թե։ Դե հա։ Արգելքներ կա, չգիտեմ ինչ։ Չէ, ինտերնետ կա։ Հա, բայց բարդություններով ընդամենը։ Մի քիչ դժվար, բայց կա, հա։ Մեր հաջորդ գործողությունը ո՞րն է, Սոնա։ Հաջորդ գործողությունը սպագետին սպասում ենք, որ լինի, ավելացնենք վրան։ Եվ պատրաստ է։ Այո, բայց մինչև դա ես կավելացնեմ բազիլիկայի տերևներ։ Ահա։ Ես եմ սիրում, որ ծովամթերքը ավելի շատ է, քան սպագետին։ Դե։ Մեր ռեստորաններից շատերում հակառակն է, չէ՞, երկու հատ բերում ես ծովամթերք եւ շատ սպագետի։ Սա երևի այդ տարբերակը չի լինելու։ Չէ, ես տնավարի։ Որ ուտենք, բան հասկանանք։ Լավ է, եւ կարծեմ աղցան բիլի չէ՞ պատրաստեք մեզ համար, ճիշտ եմ ուշում։ Ահա ավելացրեցի, գիտեք։ Այո։ Լուրջ։ Ահա։ Բաս թողեցի այդ բան։ Չէ, ավելացրել եմ, Սուրեն։ Ահա։
Այս կողմում բանջարեղեն ունենք, աղցան եք պատրաստելու փաստորեն։ Ավելի շատ եվրոպայում ընդունված ապերիտիվո, այդպիսի բան կա, չէ։ Ահա, որ դե մենք քանի որ գինի ենք խմելու, մեզ հետ սոուս է, մեզ այս ամենը այսպես հաթախում ենք եւ վայելում, հա, ճիշտ է։ Դա պանիրով չի։ Այսպես թարմ, հա։ Սունկը, այո, այդպես հենց, բայց պանիրով չի սոուսը, Սուրեն, ես հեսա քեզ կասեմ ինչ սոուսա։ Շատ հեշտ պատրաստվողի դեպ։ Այս պանիրը կապ ունի այդ աղցանի այդ ամենի հետ, թե՞։ Չունի, բայց եթե ավելացնենք, խնդիր չի լինի։ Գինու համար հիանալի պանիր է։ Այո։ Հիանալի։ Ուրեմն ինչ ենք անում։ Խնդրեմ, մենք սա մի փոքր այսպես կթողնենք, կանջատենք, որ սպագետին հետո ավելացնենք, իսկ այս ընթացքում պատրաստում ենք այս հրաշք բանը։ Սա տեղափոխենք այս կողմ։ Սա բերենք ստեղ։ Բայց պիտի խնդրենք, որ մեջքով մեզ եւ հերոստատիկովին չլինեք։ Չեմ լինի։ Դեմքով ձեզ։ Ահա։ Ու այսինքն։ Խնդրեմ, ինչ է այս ամենը իրենից ողջացնում։ Ուրեմն, բանջարեղեններ, որոնք որ ընդամենը կտրատում ենք եւ տեղափոխում ենք այստեղ։ Ну, ես միանգամից այստեղ կկտրատեմ։ Դեմքով եմ։ Այո, այո, դեմքով եք։ Ընտիր։ Ես կարծում եմ, եթե այս պահին մի գեղեցիկ հատված ձեր երկերից մեզ համար հնչեցնեք, մենք ձեզ հանգիստ կթողնենք եւ կհանդիպենք սեղանի շուրջ, որ հանգիստ առանց տեսախցիկի այստեղ ինչ ուզենաք անեք, բայց պայմանը հետեւյալն է. մի բան երկեք մեր եւ հերոստատիկովի համար։ Փորձիր ինձ գտնել, իմ սիրելի, ես մի բարի ու խենթ աղջիկ եմ, ով միշտ ոյ բառերը մորը։ Կարող եք նույնպես սկսել, ընդամենը կրկնել, փորձիր գտնել ինձ սիրելիս, եւ նա ձեզ։ Էդ բայց գիտես ինչ է երկեցի, որ դու անվերջ ասում ես, ոչ մեկ չկա քո կողքին ու դրա համար կգտնի ձեզ ձեր սիրելին։ Դա ուրիշ երկից մի հատված, հա։ Ա, հիշեցի։ Փորձիր ինձ գտնել, իմ սիրելի, ես մի բարի ու խենթ աղջիկ եմ, ով միշտ ուժեղ է, փորձում տվալ քեզ մոտ։ Ես չտեսա կյանքում մեծեր, ու երևի ամեն բան կփոխվեր, եթե փորձեր գալ, իմ աշխարհ կհամոզվեիր։ Բայց եթե ինձ թողնեիր, ես կերկեի ինչ-որ երևանյան երգ։ Խնդրեմ, փորձեմ երկացանկից, բայց չէ, արի ավելի լավ շփվենք։ Շփվենք, կշփվենք սեղանի շուրջ, շնորհակալություն։ Քանի որ Երևանի Երևանում են գտնվում այդ հատվածում, Երևանի մասներ ցանկանում եք։ Չէ, ես փորձի երկերը շատ եմ սիրում ու իրամոթ շատ-շատ սիրուն երևանյան Երևանի մասին երկեր կա։ Մի հատված խնդրեմ։ Երևանը տունը շենք չէ, Երևանը մենք ենք, Երևան անկեղծ սիրելը չգրված օրենք է։ Այո, փորշին պետք է պատվավոր Երևանի քաղաքացի բան չեն տալիս, այլ այդքան Երևանի մասին երգեց։ Գարին արդ նվիրեմ ու մի քիչ էլ սեր։ Լավ, կհանդիպ, հուսանք մոտ ապագայում մեր ավականին որոշում կկայացնի, փորշին պատվավոր քաղաքացի կտան, իսկ մենք կհանդիպենք սեղանի շուրջ։ Կհանդիպենք, երբ կհանդիպենք։ Դուք ցանկանաք ստանալ պատվավոր քաղաքացի։ Շտուտգարտի։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Իմ ցանկությունները տենց այդ աստիճանի չեն։ Ես ուզում եմ մարդիկ ժպտան շատ։ Սոնա։ Այո։ Գեղեցիկ է։ Կախնիկ ասեմ, մի երկու հատ փորձեցի, համեղ էր, եվ այսպես մենք պատրաստեցինք, այո, մենք պատրաստեցինք սպագետի կրևետկաներով հետաքրքիր, պանիր քերեցիք, հա, վրանով վրացեցիք, այո, պարմեզան, ազդարեք սկիզբը, սկսենք, սկսեցինք, բարյախորժակ, բարյախորժակ, ուրիշ բան չունեմ եք ասելու, Սիրով սպասում եմ միշտ նման հրաշք մարդկանց իմ տանը։ Շնորհակալություն, եւ թող երկրագնդի վրա քաղցած մարդ չլինի։ Այո։ Բարյախորժակ, այսպես են խփում։ Այսպես։ Գնաց։ Այ։ Նայ։
Մի անգամից երևում է, որ Եվրոպաներում մանեկած աղջիկա կթալը դրե սպագետիի համար, շատ և շատ անհնար է առանց կթալի սպագետին ուտելու։ Ռեստորաններ Երևանում սպագետի հետ կթալ չեն դնում, ապրես։ Հաստատ ամուսնանալու։ Հացն ենք մոռացել, չնայած հաց սպագետի հետ։ Ասեցի մարդես հայավարի կարող ուզեք, ես հաց ընդհանրապես չեմ ուտում, փոքշտով։ Հաց մունց հետո ես թմա դու ամուսնանալու ես։ Տեսնենք։ Երանի են տղամարդունում կերակրելու ես ընցամեղ։ Սուրեն, հաճախ եկեք մեր տուն, կարելի ընկերություն անել, երեկոյան հավաքվել, համով բաներ սարքել։ 100%։ Չէ՞։ Այո։ Համաձայն եմ։ Դավիթի հետ թե մենակ։ Չէ, Դավիթի հետ։ Լա։ Մենակ էլի, ոնց ուզեք։ Լավ։ Դավիթին։ Ես հյուրընկալ մարդ եմ, կարա Դավիթն էլ լինի, դու էլ լինես, ձեր ամբողջ անձնակազմը լինի հեռուստաընկերության։ Լավ։ Okay։ Տեղ տաները բան չի Դավիթը։ Չէ, չէ։ Դավիթը մենակ տեղ չի գնում, կնոջ հետ է գնում։ Վայ, կնոջն էլ Դավիթ ջան, կնոջդ սպասում ենք, սիրով համեցեք։ Բայց որ մեր հետ հաճույք լավ կլիներ։ Քեզ ում հետ ուզում ես արի Սուրեն ջան, միշտ պատրաստ եմ համով բաներ պատրաստել քո համար։ Լավ։ Բայց մի կնոջ չէ, ամեն անգամ տարբեր կանանց հետ պետք է գալ։ Դե լավ չի էլի դա։ Ես էլ եմ դա։ Կողնորոշվի։ Լավ, okay։ Կողնորոշվում ու գանք։ Всё։ Շնորհակալություն Սոնա։ Պետք է խոստովանեմ, որ ձեր բաղադրատոմսը դարձավ ինձ համար սիրելի բաղադրատոմսերից մեկը։ Մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Ես հիմա շուտ հավաքվելու եմ եւ գնամ փորձի։ Լավ երեկո ձեզ, տեսսու։ Շնորհակալություն։ Տեսցուն։ Լավ է, երբ որ լավ մարդկանց հետ ես սեղան նստում, այնպես որ միշտ սպասում եմ լավ հյուրերի։ Շատ համեղ է ստացվել Սոնա Վարպետյանի մոտ, փորձեք կրկնել։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ցտեսություն։